Ողջույն, ձեզ հետ երրորդ դասարանցիներն են։ Մենք, քանի որ նախագծային ուսուցման շրջան է, մենք նոր նախագիծ ենք սկսել, էկոլոգիական նախագիծ է, որը կոչվում է թուղթը աղբչե։ Հիմա երրորդ դասարանցիներն են, առավել մանրամասն կպատմեն այդ նախագծի մասին։ Ինչ նախագիծ է, Տիգրան։ Ինչ ենք անում։ Նարեկ, աղբը ամենտեղ թափում եք։ Մեր աղբը ամենտեղ թափում է։ Իսկ որտեղ ենք թափում։ Թափում են գերբանի մեջ, տոպրակները աղբը ջուլի մեջ։ Այո, տոպրակ, իսկ ինչու ենք տեսակավորում աղբը, Հայկ։ Ինչու ենք տեսակավորում աղբը։ Այ մենք ամեն աղբը ամբողջությամբ աղբամանում չենք թափում, այլ տեսակավորում ենք տարբեր տեսակների։ Այ ունենք թղթի թափուն, ունենք ինչ ուտելուշաշի թափուն։ Այո, շշերի։ Այո, քանի որ մենք ագարակ ունենք, չէ, սնունդը հավաքում ենք, որպեսզի դրանով կարողանան սնվել կենդանիները։ Հետո Դավիթ, իսկ թուղթը ինչ է, ինչու ենք թուղթը հավաքում։ Որ մեզ երկիրը խոզանոց չլինի։ Որ խոզանոց չլինի, նարե ինչու ենք թուղթը հավաքում։ Կոգնես Հովանիսյան նարե։ Մենք մի գիրք սարքերով համար մի ծառ ենք ուտում, բայց մենք հավաքում ենք ծառերը, որ տանենք այնտեղ վերամշակեն, նորից թուղթ արտադրեն, որ ծառերը մեզ շնորհակալ են, որ չկտրենք։ Այո, քանի որ ծառերը թթվածին են տալիս, չէ՞ նոր։ Իսկ թուղթ պատրաստելու համար ստիպված են ծառերը հատել։ Մենք այդպիսի էկոլոգիական նախագիծ ենք անում, հավաքում ենք մեր թղթի թափոնները, որոնք մեզ այլևս անհրաժեշտ չեն, և կուղարկենք գործարան, որպեսզի վերամշակեն ու փոխարենը, ինչ չանեն, ծառերը չկտրեն։ Գևորգ, դու ինչ կպատմես նախագծի մասին։ Մենակ սովորական թղթերը չենք դնում նաև բանի մեջ, նաև ասենք չիպսի թղթերը, տենց ուրիշ ձևի թղթերները ուրիշ բաները։ Լավ, իսկ բնության մեջ, Դավիթ, կարող ենք ասենք ապակին թափել այգում։ Ոչ։ Ինչ։ Որովհետև դա աղբ է, չէ։ Սով դու ինչ կասես, այդ պոլիեթիլինային այն տոպրակները, որոնց մեզ սնունդ է, որ խանութներում մեզ տալիս են, իրենք կարելի է թափել։ Ոչ, մենք փոխարենը կարանք մի ցելոֆանի մեջ դրանք հավաքել, որ տան կենդանիներին ուտեն։ Տոպրակները բանը կենդանիներն ուտեն։ Չէ, սնունդը, ի նկատի ունես սնունդը։ Իսկ տոպրակների մասին ինչ կասես։ Տոպրակների մասին։ Բանը խոզանոցը նրա համար չի, որ թափուտես կենդանիներս, պիտի ցելոֆանի մեջ դնես, իրականում այդ տոպրակները, ապակու կտորները իրենք ինչ չեն անում, բնության մեջ շատ դանդաղ դարեր են հարկավոր, որ կարողանան իրենք բնության մեջ ինչ լինել։ Այո, կարելի է այդպիսի տոպրակները բանանել, չէ, օգտագործել։ Ինչի համար, նորից չշեր, չէ,
շշերը հավաքել, որպեսզի նորից նոր շշեր կարողանան պատրաստել։ Իսկ բնության մեջ եթե թափենք, իրենք այդպես էլ չեն յուրացվում բնության մեջ, չէ, եւ ավելորդ աղբ են դառնում։ Իսկ պատկերացնում եք, մի անտառ գնանք, որտեղ ամենուր այդ տոպրակներն են, այն ինչ ես կարծում, ինչ կլինի։ Ինչո՞վ վնաս կլինի։ Լավ, դու ինչ ես կարծում, Եվա։ Բնության մեջ գեղեցիկ չի լինի, ու բոլորը գնան աղբի մեջ կլինեն, հոտոք մեկնի աղբի։ Իսկ աղբից տարբեր հիվանդություններ են, չէ՞ տարածվում։ Որովհետև ամենակում մարդ կարող հիվանդ լինել, այս բանը շպրտի, Ու երկրի մասին շատ վատ կարծիք կկազմեն։ Հետո սոմա։ Գորի կարելի է, եթե ախպեր թափում են տարերում անտառներում, տաների տակ կամ խոտերում, դե ոչ մի բան կարող խոտերի մեջ ինչ-որ բարակվանի համաձայնի հայլում։ Մարդը խոտերում կողոտանը, բան որ գլոտն է, բնավար կարելի թափման, որ դրա համար ներկա Աղբը կարող է բնությունը փչացնել։ Իսկ այս բնությունը անհրաժեշտ է բնությունը, ինչու ենք պահպանում նորից։ Այո, որ բնությունը չներ, մարդը չի կարող շնչել, կան գեղեցիկ չի լինի։ Լավ, իսկ ինչը չի կարող մարդը շնչել առանց բնության։ Լավ, իսկ ինչ կասես մեր էկոլոգիական նախագծի վերաբերյալ։ Ինչ ես կարծում, խելամիտ որոշում է, թե այքո հետևում տես, տարբեր բաներ կան եւ տարբեր տոպրակներ, մի քիչ կպատմես դրանց մասին։ Այսինքն տեսակավորել են կախպը, հա? Ես հետո կարմեն ուղիքները մշատում ենք, որ տարաններում, և կավի փոխարեն շատ տարեր չեն գտնում, որովհետև մեզ կարդրը շատ չենան, չեն կավանա լավ շերչեն։ Որ շերչեն, ապետ չեն կարողանքում։ Լավ, հասա։ Եթեղը եթե շատ չտեն գնեն նորից սարքեն պատրաստեն, Գործարանում վերանշակեն ու նորից անիմաս թուղթը կվերամշակեն, չէ՞, մշակել բառից։ Շատ կարեք չկտրեք, այդ բառը ինչպես մի հատի փոխանեմ, որ Լավ, անին ինչ ասելիք ունի։ Ան, դու հավաքել ես թղթեր տանը։ Թափոններ բերել ես դպրոց։ Այ երրորդ դասարանցիներն այդ տներից են իրենց թղթի թափոնները հավաքել եւ բերել դպրոց։ Ռոզին ինչ կասի։ Պարծում ես խելացի նախագիծը, թե չարժեն։ Բնությունը պահպանել պետք է, չէ։ Եթե
մոտից հիմնականում որտեղ այդ ֆոտո ախտի անել, ախտը որ ախտում են դանդաղներում, ծաղը բախում, ախտում է, բանը հոտեր են լավ, ես դուք ունեիք ասելիք։ Ես պետք է հավաքարանը լինի, թե ամեն մարդ, եթե իր աղբա հավաքի, չէ, ամեն մարդ ինքը հենց իր հավաքողն է, չէ։ Լավ, դու ինչ ունես ասելու։ Այո, եթե ամեն մեկը թափելու փոխարեն հավաքի իր հետևից, ինքը դառնա հավաքարար, հավաքողը, չէ՞, էլ այլևս հատուկ աշխատողի կարիք չի։ Իրենք էլ այդ դեպքում ավելի ու այլ գործ կփնտրեն, չէ՞։ Գիտելիք չեն ունենա, լավ։ Ասարոս, ասելիք ունես, չէ՞, Արփին լսենք։ Լավ, շնորհակալ եմ, հիմա ես ցույց տամ երրորդ դասարանցիների տեսակավորած աղբը, տեսեք, այստեղ հավաքել ենք կոնֆետների, այսպիսի թղթեր, այստեղ թղթի մնացորդներ ենք հավաքում, այս տոպրակում հավաքում ենք աղբը, սննդի մնացորդները, որ տանենք մենք Եվ ունենք նաև ճշեր ունենք, այո, մենք ունենք այստեղ դասարանում նաև ծաղկանոց, հիմա մեր ծաղկանոցը ցույց կտակ, այո, հիմա գնանք մեր ծաղկանոցը ցույց տակ, իսկ այդ ծաղիկներ ով է տնկել, արեստական, տեսեք ինչքան ծաղիկներ ունենք, իսկ ով է ջրում այդ ծաղիկները, այո, Տիգրանը նաև իրենց տանից է ծաղիկներ բերել, իր մշակած ծաղիկները նվիրել է նաև դասարանի, այո, դասարանում լավ հոտ լինի։ Լավ հոտ լինի։ Իս դասարանը օդափոխում ենք, թե պատուհանները միշտ փակ են։ Որ վերամշակ են, այլ, ամեն որ կահավակ ենք, լավ, սա էլ մեր ծաղկանոցն է, տեսեք, ինչքան ծաղիքներ ունենք խնամված,
լավ, շնոր։ Այո, տեսեք ինչքան մեծացել են մեր ծաղիկները։ Իրենք ասեմ, որ աճեցրել են կտրոններից, ծաղկի կտրոններ։ Մենք ասել ենք Լավ, շնորհակալ ենք մեր նախագծի մասին։ Լավ, կտրոնների մասին մենք արդեն ֆիլմ արել ենք, կուղարկենք կնայեք, շնորհակալ ենք, մեր նախագիծը շարունակվում է, եթե դուք էլ ունեք թղթի թափոններ, ուղարկեք, մենք հավաքում ենք, շնորհակալ ենք, ստեսություն։